Ռուսաստանը սև ցուցակ է գցել այն երկրներին, որոնց մեղմասած բարեկամ ու դաշնակից չի համարում։ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ուկրաինան ու եւս 7 երկրի Ռուսաստանը համարում է ոչ բարեկամ։ Այս ցանկը կարող է համալրել եւս 2 պետություն՝ Կանադան ու Ավստրալիան։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան ասել է, որ ցուցակը կազմել են այդ երկրների ցուցաբերած թշնամանքի պատճառով։ Ռուսաստանը այսպես է փորձում պաշտպանվել նրանց ագրեսիվ պահվածքից։ Ոչ բարեկամական երկրների մեծ մասը 1-ից ավելի է, ինչով կարողանում է օգնում է Ուկրաինային, որ Դոնբասի հարցերը լուծի ի վնաս ռուսների։ Մի մասը պատժամիջոցներ է սահմանում Մոսկվայի դեմ, մյուս մասը ռազմական ու ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Կիևին, բայց կարծես գործը գլուխ չի գալիս։ Կրիմի փոխվարչապետ Գեորգի Մուրադովի կարծիքով արևմտյան ուժերը փորձում են Ուկրաինային օգտագործել Սևծովի տարածքում անկայունություն ստեղծելու համար, բայց նրանց թունավոր քաղաքականությունը ոչ մի լավ բանի չի բերի, ասում է Ղրիմից Երևան եկած բարձրաստիճան պաշտոնյան։ Արևմտյան ուժերն այսօր անկայուն իրավիճակ են ստեղծում ամբողջ աշխարհում, նրանք թելադրում ու դրդում են խոշոր երկրներին դուրս գալ Ռուսաստանի դեմ, թունավոր քաղաքականություն են վարում, փորձում են բախման տանել։ Իսկ ինչու այդ սև ցուցակում չկա արյունոտ ձեռքերով Թուրքիան, այն նույն Թուրքիան, որ ռազմական աջակցություն ու ահաբեկիչներ է ուղարկում Ռուսաստանի ոչ բարեկամ երկրին, Ուկրաինային։ Մոսկվան կարծես աչքաթող է արել Անկարային, որը լրատվամիջոցներով պարբերաբար տարածում էր, թե Ղրիմը թուրքական պատմական հող է, իսկ Ռուսաստանը բռնազավթել է իր տարածքները։ Մուրադովը Թուրքիայի պահվածքը այսպես է մեկնաբանում. Նրանք ուղղակի ուզում են բերեն Ղրիմը Ուկրաինայի կազմի մեջ, հետո իրենց կարծիքով կարող է այնպիսի աշխարհաքաղաքական իրավիճակ ստեղծվել, որ կկարողանան օգուտներ քաղել դրանից։ Ես ուշադիր հետևում եմ Էրդողանի բոլոր խոսքերին։ Մենք միշտ աջակցել ենք և աջակցելու ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Մենք երբեմն տարաձայնություններ ունենում ենք Էրդողանի հետ, բայց նա իր խոսքի տեր տղամարդ է։ Մենք միշտ աջակցել ենք և աջակցելու ենք Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը։ Հասմիկ Սերոբյան, Աշոտ Մնոյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։